Բարև, բարև, հայր ջան, բարի գալուստ Gaming Time Alik. Շարունակում ենք արկածները Եգիպտոսում։ Ինչպես արդեն շատերը գիտեն նախորդ վիդեոից, այս նոր տարին ես որոշել եի անցկացնեմ Եգիպտոսում, գնացի Եգիպտոս, այնտեղ համ հանգստանալու, համ ուսումնասիրելու առողջացային վայրերը, հետաքրքիր վայրերը ու լիքը-լիքը հետաքրքիր առողջացային տեղեր գտանք, նայեցինք, ուսումնասիրեցինք։ Իրոք շատ հետաքրքիր էր, այ բացի այս եգիպտական բուրգերը, ինչեր որ մենք գտել ենք, ես էլ չգիտեի ու համոզված եմ 99.9%-ը ձեզնից չգիտի այդ մասին, այդ տեղերի մասին, չգիտեր, ովքեր տեսել են արդեն գիտեն, նրա համար ժողովուրդ, խորհուրդ եմ տալիս անպայման նայել նախորդ վիդեոն, որի լինքը ես կտեղադրեմ այս վիդեոյի նկարագրության բաժնում, իսկ հիմա մենք շարունակում ենք այս արկածները Եգիպտոսում և շարունակում ենք ուսումնասիրել առեղծվածային վայրերը այս եգիպտական բուրգերի։ Անցած սերիայում ես BMW X7-ով էի, այս անգամ ընտրեցի այս Toyota 4Runner-ը, off-road, maximal off-road տարբերակը, ու գնանք հիմա տենանք, թե էլ ինչ առեղծվածային ու հետաքրքիր տեղեր ենք գտնում ժողովուրդ։ Նախորդից ավելի հետաքրքիր տեղեր պետքա որ գտնենք, հույս ունեմ, որ կգտնենք, այս ինչա, արդեն նայք ժողովուրդ, այս ինչա, նայք, ոչ մի բան չկա կողքը, ու սենց դատարկություն, այն կողքերը, ու սենց իշտումա ներքև, դե ինչ ժողովուրդ, գնանք, գնացինք, կամանց անպայման ու գազենք, տալիս էլ նայք ինչ հեռու ա ժողովուրդ, ինչ երկար ա գնում, վերջը չի երևում, մի տեսակ չի հիպնոզացնում, ոնց որ հիպնոզացնող չլինի ես, պատերը, որ սենց արագ գնում ենք, այս սյուները, այս ինչա, ժողովուրդ, մի վարկյան, բան բաց թողեցինք, արա բա նկարները նայեք հլը, պատերի նկարները, ու այս նկարները բացի ընդեղ գրված բաներ են լինում, ստեղ չկա այդտենց գրված բաներ, բայց շատ տեղեր կան անցած սրայում էր գտանք տենց պատեր, ստեղեր կլինեն երևի հետո, այ նայեք ստեղեր կային այն նշանները, դրանք ամեն մի գիծ, ամեն մի կետ ինչ-որ մի բան խորհրդանշում է, որոնք որ մենք չենք հասկանում, ուրեմն եկանք ստե միած սենյակ ասենց, մումիայի տենց դամբարանա ինչ-որ ու մեջը մումիա, նու հիմա եթե չլնի, եղելա հաստատ, այս բանի մեջ մումիայա եղել են նրա մեջ, նու հիմա մեր հավանականությունը մեծ է, որ էլ չի լինի, որովհետև նույնիսկ եթե ասենք թշնամիները այս եգիպտոսի ժողովրդի կամ թեկուզ ինչ-որ հին ժամանակներում ինչ-որ գողեր, որ թալանած էլ չլինեն, տարած էլ չլինեն, գիտնականները տարած կլինեն, որպեսզի ուսումնասիրեն ժողովուրդ, իսկ մենք շարունակում ենք այս հիպնոզացնող ճանապարհով գնալ, արա իրոք հիպնոզացնում է, կամացանալ նավսյակի, գաստու, որ արագությունը հերիքի բարձրանանք ու դուրս եկանք այս սուր ժողովուրդ, արա ես ինչ լավ ավտո է, բայց հլա ես ուր եկանք, ուր էինք ու ուր եկանք, հլա եկ այն եգիպտական բորգի մոտ էինք ու մտանք ես հողի մեջով, տակով սենց եկանք, ստե դուս եկանք, լավ, ես ինչ աստել, իսենց նկարներով, բաներով, հլեք եք ես քանդված քարերը, տենանք կարող էլի հողի տակ մտող ինչ-որ մուտք լինի, եթե չէ նորից շինության մեջ կնայենք, վայք շուռ եկանք, բայց կորուստները այդքան էլ մեծ չէին, մի հատ հայլի ու մի քիչ ես բանը, պաբրիսը ճակեց, ջուր, ժողովուրդ բասեին, տենանք եթե միջևեր չէ ասենց աստիճաններ այշտում, դզզետ ժողովուրդ, ես շոքին, ես այս անապատի մեջտեղը, սենց բասեին, ջուր, հետի ուղակի հրաշքա, երևի ես պահին ես անապատում ամեն ինչ արժի, ամեն ինչ իրոք, բարիս բուն իմաստով, կարա լինի դեպք, որ իրոք ամեն ինչ արժեն այս ջուրը, լավ, ավտոն հովացրինք, ստեղ բաներ չկա, չէ, դատարկությունը, լավ, հլա այն կողմը նայենք, կարող է ինչ-որ մուտք ա լինում, հողի տակ մտնող, ստեղ չկա, վայ, ստեղ ժողովուրդ, ստեղ էլ ոնց որ չկա, ստեղ էլ չկա, նայենք ես կողմը, չէ, ստեղ էլ չկա, ուղղակի սենց կիսատ մնացած շինությունը, պատերը կամ քանդված, ասենք սարքած է քանդվելը, լավ գնացինք, հիմա մտնենք այս շինության մեջ, կամաց ջուրը, լավ ջրով մտնենք էլի, թովաստենք ավտոն, որովհետև էսա շոքա, բայց ավելի է շոք հելնելու,
Să ne stegere în cmătnelu, vor aveli așa o cârnelu în ghir. Ah, pe gen. Nu te-am steli și nu sunt necarnerov, neșamnerov, candacnerov, jovovurt. E sura mătnum. Ura mătnum ai sens. Sens își vor teg. E tot sens că nu mai, că nu mai, că nu mai, că nu mai, că ai steg, jovovurt. Lăsiși necarnerea ste. Ora ste navere ca da jene carați. Ia stărășnerov, banerov, neșanerov, martcan sau vren. Leav jovurt. Au, ești numai nerchev, mi-a dat afton să te vedea ca în numen, cam el checkpoint în canum. E tenci, scuzbiș ce scuseng. U, ești numai nerchev, scuzbiți ne ta că chirpa aia. E sincer, ești, orale ești horna. Ales necarnere, el tenac stai în scandal, în horuțiune cu semna sireng. Stegher ca jaur, stegher ca sensban, ești un nerchev. Ești inci, ora ale naic, ora tarubaia, ești un tarubaia în sarche, bai tin cea genume, tarubi meciov. Juri elevi, ora incere în sarche, el e în jamanac, hazara vor ta aine la raci, vonț în sens sarche. Bai sunt și necar ale naic, vor în găleați ban, că ai buben na irans. Da, gândați în chele porți în sens ișten, că este tarubi vrov. Vor, vor, vonț, vor te, și at dejvara linelu. Este ala guțuna pe cavachel vor. Vor cochi ce îngrenc jovut. Ce, tămați, dimați, dimați, ți-o la carpici. Voi core și ce încă nu cochi. Voi, ce gaf jovut, ce gaf, este... A, este nelchev neltech, ca? Nu, ha, te ele vin, nu cu șo. Ce gaf? Mi-a dat ele vin nelchev menc checkpoint anenc. Uet, tărubo, veli porțen chișnel. Camans, camans, ce încă vă răzum. Asta porțen că el este mea checkpoint anencu. Porțen că este rubo veli ișteng. Checkpoint. Iev, inși camans genang. Camans aveli deșvar că nu jau. Nu-ți ara guțun încă hava cum u. Că nu sens. Camans. Ora, băi, stați fum avons vor. Չենք բանանում, շատ էս կոմենքում չենք տանում, չէ, վախ, լրվեցինք ստեղ, լրվեցինք արանքում, լայ որ գնումը, կշեցինք ու ընգանք ներքև ջարդվեցինք. Ու դեր կշվումը, չէ դը ժողորդ, սենց ինչ, չէ ժողորդ, բանա, չի գնում ստեղով, եկեք գնանք. Իզուր չտանջվենք, էլի չի լինում տենց, շատ ա ոնց որ խորը գնում, մեկա ինչ որտեղ ընկնելու ենք. Ստել կնայենք, եկեք այս առաջինը հենց մեպ, փորձենք առաջինով իջնել. Արա խի էլի, խի խփիր. Մի հատ էլ չեքփոինթ ենք անում ստեղ, նավսյակի. Ու իջնում ենք ստեղով ժողովուրդ. Արա, բայց հոլո այս ճամփեն, արա, նայեք ժողովուրդ, այս ճամփեն ինչ սենց քարքարոտ ճանապարհի նման է, էլի ինքը բարձր ցածր սենց. Ու պատկերացնում եք այս ավտոյի մեջ նստած մարդկանց վիճակը. Չնայած որ այս ավտոյին նենց մաքսիմալ օֆրոդ տարբերակով ասարկած, որ ամորտիզացիան շատ լավն է, նայեք հիմնականում անիվներն են տենց ամորտիզացվում, այլ ոչ թե մեքենան, բայց դե ինչ-որ չափով մեքենան էլ կլինի. Արա ես ինչ հեռու ես ինչ արագություն ենք հավաքել, ու ես ինչ հեռու ես ժողովուրդ, ես ինչ խորն է, արա. Բայց արդեն ոնց որ վերջ երևումը կարելի է կամանցանալ, համարյա 170 արագություն ենք բացել, հա վերջ երևաց կամանցանում ենք, որ ստեղ չխփենք, ստեղ որ խփեցինք, լավ չի լինի, որ ես ինչ հեռու էր ժողովուրդ, ես ինչ խորն էր, ես ինչ երկար էր, արա, հլը կամանց չխփես, թեթևի մեջ, ավելի շատ ես մտածում եմ ես հնությունների մասին, որ չջարդենք, թե չէ բարի կտան մեզ, քան թե մեքենայի. Ես ինչ աստե, արա լնայիք ժողովուրդ, ես ինչ տեղ աստե, ու ես տենում եք, դաժե հնարավոր էլի ասինք տարբերակ լինի, որ եսի քանդակ չլինի, ուղակի նման է քանդակի, բայց հնարավոր ասենք այն ժամանակ շատ բաներ ատենց եղել էլի, որ կարա այդ տարբերակը ճիշտ լինի, ես ուղակի վերսա եմ ասում, որ մարդկանց սենց երեք հոգու ծնկի իջացրած լինեն ու ինչ-որ հալեցրած նյութ այդ դիրքում լստեն իրանց վրա. Ու այս ֆորմը սենց ստանան այս արցանները, նու հնարավոր է, բայց անպայման չի, որ տենց լինի, հույս ունեմ տենց չի եղել,
Չնայած որ ինչ էլ որ եղել է, դե հազարավոր տարիներ առաջ ա եղել ու անց է գնացել, հա։ Այսինչ հետաքրքիր զարմանալու ճամփայալը կտենանք, բայց այս ինչ ա ժողովուրդ։ Արա, այս են տռուբենա։ Չէ, այսի չենք փորձում իզուր, չենք փորձում ժողովուրդ, հնարավոր չի դիանստելը, շատ ա դժվար իզուր բան ենք անել։ Եթե էտի տռուբենա ժողովուրդ, ինձ էլ թվում ա որ այս այն մի ճամփենա, այն որ մտնում էր ներքև մեջտեղինը, չէ։ Եկեք գնանք ու կպարզենք, արա, բայց ստեղով գնալ կլնի, այս ինչ ճամփայա։ Ներքև վերև, ներքև վերև, ներքև վերև, վայ քո ներքև վերև սպանեց արա։ Ու այսքանը ներքև վերևով պտի գնանք ժողովուրդ, հա։ Արա, նենց է հարցնում եմ, տպավորությունը որ ինչ թվում ա որ բան սթրիմում ենք ու տենց խոսում եմ ձեր հետ, չնայած որ սթրիմում չեմ, բայց ու էլի դուք նայելու եք ու ձեր հետ խոսում եմ, այո, ընթացքում։ Բայց ասենք սենց այսքանը ոնց պտի գնանք էլի, բայց եկա եկել ենք չարժի հետ գնալ, ինձ թվում ա եկ միջևեր փորձենք գնանք։ Վերև, ներքև, վերև, ներքև, վերև, ներքև, վերև, ներքև, վերև, ու ասենք ինչի են սարքել ես ճամփեն, ես սենց ինչի են այդքան տանջվել էլի, ինչ որ իմաստ պտի ունենա, անհնարա որ չունենա, ինչ որ բանի համար ասենք իմաստը, հիմա այս սարքողներից մեկը լներ մեր դարաշրջանում, մեր թվականներում ու հարցնեինք էլի իմաստը այս սարքելու, հաստատ կունենա ինչ որ իմաստ, բայց ինչ էլի, ինչ կարա լինի ժողովուրդ, հլը գրեք կոմենտարաներում թե այս ինչի համար կարա սարքած լինեն էլի իրանք, որպես ինչ, ինչ որ բանի համար օգտագործել են, գրեք կոմենտարաներում, նույնիսկ եթե չգիտեք էլ ուղղակի ձեր կարծիքը գրեք, ձեր կարծիքով ասենք ինչ եք մտածում էլ, ինչի համար կլինի, որպես ինչ կարային օգտագործեին, ասենք ներքև վերև, ներքև վերև, այս ում համար էլ, ինչի համար, գրեք ժողովուրդ անպայման, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը ու տեսակ սենց խոսալով, ասելով, բանանելով, խնդալով եկանք, կեսը անցանք, նույնիսկ կեսից շատը, որտեղ վերջը արդեն երևում ա ոնց որ, թե նու վիդեոյի վերջը չէ ժողովուրդ, վիդեոն դեռ շարունակվելու ա, շատ երկար ավելի հետաքրքիր տեղեր ենք գնալու, այս ճանապարհի վերջն եմ ասում երևում ա, նենց որ չանջատեք, չգնաք էկրաններից, չհեռանաք ժողովուրդ, ձեզ դեռ երկար վիդեո ա սպասվում հետաքրքիր հավես տեղերով, պրոստո էսի արա, էս ինչ արա, ներվի դեղ են։ Դա լավ, համարյա հասանք, ներքև վերև, ներքև վերև, կամ վերև ներքև, վերև ներքև, դա հետաքրքիր է, հետաքրքիր, համարյա ժողովուրդ շատ քիչ մնաց, նու այս ընթացքում դուք կարող եք, եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդեոն, նույնիսկ կհասցնեք, միջով հասցնեք վերջին, կհասցնեք, տարածեք մի քանի հոգու ձեր ծանոթներից, մոտիկներից, ընկերներից, հարազատներից, ուղարկեք վիդեոյի լինքը, որպեսզի իրանք էլ նայեն, ժողովուրդ ջան, հավանելու դեպքում բաժանորդագրվեն ալիքին, եւ այլն, եւ այլն, իսկ մենք համարյա հասանք, ներքև վերև, բայց այսքան եկել ենք, պետք չի արագություն հավաքել, ոնց որ թե ես չեմ համբերում, սկսում եմ արագություն հավաքեմ, ավտոն շուրջ չտանք, չջարդենք, ներքև վերև, ներքև վերև, ներքև վերև, ներքև վերև, մի հատ էլ վերև ներքև ու հասանք ժողովուրդ, մի հատ էլ ներքև վերև ու թռնում ենք ու հասանք ժողովուրդ, ճիշտ է, շիթը բանը կորցրինք, մի քիչ հարվածներ ենք հասցրել, վնասվածներ ունի մեքենան, բայց եթե չէ, դժվար է բարձանանք, չի երևում վերջը, գաստու ու ցոլակ կարպիչ, չի երևում վերջը ժողովուրդ, իշտում ենք ներքև, մի հատ էլ ենք փորձում, կամոնց, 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 մի հատ էլ, բայց դժվար, լավ էլ արագություն ենք հավաքել, ինչքան հնարավոր էր ու դժվար կարանանք ստեղով բարձանանք, մի հատ էլ փորձենք ու եթե չէ իրոք դժվար կլինի, դժվար չէ, անհնարա ինչ թվում ա ստեղով բարձանալը, չէ, չէ, չի լինում ժողովուրդ, եկեք վերականգնենք ավտոն, այստեղ էինք
Ուրեմն այդ ճանապարհը այս էր ժողովուրդը, այս։ Այս, այս մեջտեղի ճանապարհն էր։ Լավ, մեքենան ջարդեցինք, մի հատ էլ վերականգնում ենք ու ստեղից դուրս են գալիս, որտեղ ստեղ էլ ուրիշ տեղ չկա գնալու։ Դուրս գանք, գնանք մեկ այլ տեղ գտնենք, այլ հետաքրքիր ու առեղծված այն տեղ։ Ստեղ զգուշ։ Գաստուրցոլա կարպիչ, ուղղակի մի քիչ զգուշ։ Օ, էս վերջինը չի ժողովուրդ։ Հլնայք հեռվում էլի բուրգ երևում ու ինչ-որ բաներ երևում։ Բուրգը մի քիչ ավելի հեռու է, բայց ընդ ինչ-որ շինություն է երևում։ Փոքր հելը գնանք դե։ Ժողովուրդ, էս վերջի վիդեոն չի։ Էս շարունակություն է ունենալու դեռ։ Որտեղ ստեղ լիքը, լիքը ինքը մեծ աշխարհ է ու լիքը հետաքրքիր սենց առեղծվածային տեղեր կա ու այս վիդեոն շատ քիչ է, նույնիսկ սա երկրորդն է, ովքեր չգիտեն, ու այդ երկու վիդեոները շատ քիչ են, որ այս առեղծվածային տեղերը մենք բացահայտենք ու ուսումնասիրենք, ստելի քանդված ինչ-որ բաներ են ու այս ինչ է ժողովուրդ, արա քանդվում ա, ստեկավա քանդվինգն ենք ներքև, լեն ինչ է ժողովուրդ, ստելի կա, տենց կավա քանդվինգն ենք ներքև, ստեղով մուտք չկա, ոնց դե մուտք պտի լինի ժողովուրդ, դեպով որ ընկնենք, կգնենք այն ջուրա կամ ինչ-որ հեղուկա դրա մեջ, հույս ունեմ ջուրա, ատե հես աստեղա երևի ժողովուրդ, իչանք, տենանք ինչ է անդեղ, էլ չեմ համբերում, օր-օրը կոմոս չգնենք ներքև, հլե ես ինչ են սարքել, էլի, խի, այ ես էլ գրեք ժողովուրդ կոմենտներում, ինչի էլի իմաստը ձեր կարծիքով, ինչն է սրա իմաստը, միգուցե թակարդ է եղել սա ժամանակին, այս քանդվածները ասենք թակարդ տեղերն են եղել, որ անծանոթները եկել են, տենց ասենք կանգնել են թակարդի վրա, քանդվել են, անգել են, հնարավոր է, կամ ուղղակի քանդվել է, սրճերի վրա սարքել են, բայց քառակուսի է քանդվել, մի տեսակ անավատալի է, ու հույս ունեմ ներքևը ջուր է, այլ ոչ թե ուրիշ բան, որովհետև եթե ջուր չի, ուրեմն ինչ-որ շատ վտանգավոր նյութ է, չնայած ջուրը լինի, այնպես բարձր է, որ չենք կարա դուրս գանք, եթե օգնություն չլինի մոտակայքում, մարդ չլինի, դրա համար ներքև ընկնել պետք չի, ու այս ինչ նկարները ու արուն աստե ոնց որ կամ ինչ-որ նյութ կենց, հլ այս նկարները ժողովուրդ, ստեղով ինչ-որ բան է իշտում է ներքև, տենանք ստե ինչ կա, ու այս ինչ ցածր է ժողովուրդ պատալոկը, ստե ինչ-որ արցան է, արա լավ այս ինչ աշկեր ունի, արա հետ գնացինք սրանից, գործ ունենք դրա հետ, բայց ավտոյի աշկերը լավն են, չէ, ստե ինչ-որ տեղ է տենց իշտելու, կամաց, ու ստե էլ այս սենց ինչ-որ հլը, բայց նկարները ինչ հետարքիր բաներ կա նկարած, ու ստե օրես ինչ հա, իչանք լավ ժողովուրդ, իչանք, բայց հլը նայեք ես ինչ ցածր է, արա ավտոն, ավտոյի կռիշը վարիք, գնաց ես սուրը գանք, արա ժողովուրդ ես սուրը գանք, հլը ես ինչ են սարքելի, սրա իմաստը ես չեմ հասկանում, բայց հիմա այդ չի կարևորը, կարևորը այն է, որ ընկանք ու ավտոն վարի գնաց պրոստը, արա այս ու ընկանք մենք, վայ քորը, իրոք այս ու ընկանք ժողովուրդ, ձև չի ստե վերականգնում ենք ավտոն, թո չեքպոյնտ էլ լինի, արա բայց ես ինչ էր էլի, ասենք ես ինչ են սարքել, ստե ես ինչ էր, լմի վարկյան, արա իրանց մումիաների բաներից ասես կտողները, արա նայ ու խորանում ես, մի տեսակ վախենալու էլ է դաժը, բայց դրա համար չենք խորանում ես նկարների բաների մեջ, ու մեզ հետաքրքիրը այս, արա ինչի համար, ես ինչ էր էլի, այսքան խի են տանջվես սարքե, գրեք ժողովուրդ կոմենտներում ձեր կարծիքները գրեք, սրա մասին գրեք, ասենք որ մի քանի շարք լիներ, սենց այսենց քիչ-քիչ կբարձանայինք, բայց այսքանը սենց բարձանալ ես չեմ պատրաստվում, ու համոզված եմ դուք էլ հավես չունեք, սպասեք այսքանը ոնց ենք բարձանում, տենց դրա համար տենց չենք բարձանում այդքանը, սենց այսինչ ճամփայա, սենց կգնանք տենանք ուրա գնում, ոնց որթե վերև է բարձրանում, արա բայց էդ ինչ էր էլի, ասենք այ քեզ բան, ինչի էին սարքե, ուր ընկան, կարա ավտով վարի տվին, ես ինչը հասանք, հա, ինչ որտեղ բար չէ, դեռ պատտվում է, ես անիվ նելա վնասվը չեմ ջոգում, մի տեսակ դանդաղ է գնում,
Ora, բայց շատ հետաքրքիր է ժողովուրդ։ Իրոք էլ ինչ էին սարքել էլի։ Ասեք, որ հետաքրքիր է, գրեք կոմենտներում, էլի հետաքրքիր է, չես։ Ինչ առողջացային տեղերա խի են սարքե, ոնց են սարքե։ Իմաստը ամեն մի քարի կտորի, ասենք, որ տենց դրել են, այ, պրոստ հետաքրքիր է։ Հետաքրքիր, անցած վիդեոնը շատ հետաքրքիր ժողովուրդ։ Մտեք անպայման, մտեք, խորհուրդ եմ տալիս, որ մտնեք նայեք, չեք փոշմանի հաստատ։ Օ հասանք ոնց որ։ Արա, հա, էսեն, էս կողքն է, հա, լավ, էս այդ կողքն է։ Որը ի՞նչ ցածր է իրոք բանը։ Եկեք բարձացնենք ստե մի հատ, վերականգնենք ու չեքփոինտ անենք։ Ու տենանք էս ուրա գնում։ Օփ, օփ, կամաս, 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 կամաս չենք վռազում։ Արա, ստե էս ի՞նչ է։ Այ բուբեն էլի։ Չգիտեմ, բայց արա, այսեն ճամփենը մի գնա, մի գնա, մի գնա, այսեն տեղնա ժողովուրդ այն մկնիկով էսա ցույց տամ, չգիտեմ, մկնիկ կերևումա թե չէ։ Այն տերում եք, այն ծակնա, տեղով մենք այդ ծակով դուրս ենք անք, իջանք ներքև։ Բայց եկեք հավեսա մի հատ տեղով գաստանք, արագություն հավաքենք ու թռնենք ներքև, դնանք ինչ հալում։ Օլա, հետո կվերականգնենք։ Ոխ, ոխ, օրա, խեղճ ավտոն, արա, այս ավտոն, այս ինչ օրը գցեցինք։ Դա, ասենք խիեք սարքեր էլի ես կան տանջվել, որ մենք էլ եկենենք ստե բարի ենք գնում։ Հնլայք մատորը ոնց է աշխատում։ Դե, էլ չես իշտում։ Վերջ, հա։ Դա, լավ ժողորդ, լավ թրիշկեր, եկանք ճարտվեցինք էլի, բայց խի են էլի սարքեր, լավ էլ գնանք, դուք կոմենտերում գրեք անպայման ժողորդ։ Եկեք լավ գնանք արդեն ստեղ, ոնց որ էլ տեղ չկա, հələ դուրս գանք մի հատ։ Դուրս գանք տենանք մոտակայքում էլ ինչ կա։ Կամ էս էլի, սենց այս երևի իմ ասած տարբերակ ամենամոտիկն է, որ թակարդներ ա եղել, ասենք թե իրանց թե շտամիները որ մտնեն ստեղ, նու չգիտեն, չէ՞, որ ինչ ա ստեղ, կանգնել են ինչ-որ մեկի վրա, ասենք այ սրա վրա այս դիմացինի, որ փուջա ինքը, չկա դատարկը, կանգնել են, քանդվել են, գել են ներքև։ Նու այդքան բան։ Ինձ թվում է խելքին մոտիկ տարբերակը այդ տարբերակը։ Լավ, հելանք ստեղ ժողովուրդ, մենք չգնենք մեջը խայտառակել ենք։ Օպա, հելանք դուրս ժողովուրդ, էս ինչ է։ Աստե ուղակի սենց սպանա, պատա ինչ-որ, տեղ չկա մտնելու։ Լավ, ժողովուրդ, այսքանը, այս սերիան, այսօր, այս վիդեոյում այսքանը ավարտենք, իրոք հետաքրքիր վիդեո էր, հույս ունեմ ձեզ էլ դուր եկավ շատ, եթե հետ տենց է անպայման բաժանորդագրվեք ալիքին, հավանեք վիդյոն, տարածեք վիդյոն ու նաև խնդրում եմ, որ կոմենտերում գրեք այդ, որ հարցրեցի այդ մի քանի տեղի մասին ձեր կարծիքով, իմաստը ինչումն է, որ սարքել են այդ տեղերը տենց, այդ շինությունները, իսկ մենք կշարունակենք այս առողջացային վայրերը ուսումնասիրել ժողովուրդ անպայման, էլի վիդյոներ կլինեն, շատ մեծա տեղը, տարածությունը շատ լիքը տեղեր կա ուսումնասիրելու։ Դե ինչ ժողովուրդ, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։